հենց պատկամիս վերնագիրն է, օրկրության թաքնված բանալի։ Գիտեք, հետ աչքիրը մենք ամեն մեկս ունինք օրկրություն, բայց կարծես թե օրկրությանը հասնելու համար մի հատ բանալի կա։ Գիտեք, այդ բանալին կինը չէ, որ նոր մենք վճարելու ենք, այդ բանալին մեր քայլն է, որ նորա մենք անելու ենք։ Ու մենք ամեն մեկս մեր կյանքի մեջ իրականում, եթե վերցնենք, որպես հիմնականում միջին տարիքի մարդիկ, երիտասարդները ավելի շատ այդ կողմի վրա հակված չեն այդ բանը ելնելու, մենք ամեն մեկս մեր անցած կյանքը ինչ որ տեղ քննության կենտարկենք, կանալիզի կենտարկենք, որ հարցի, որ դեպքում ինչ որոշում կայացրեցինք, որն է սխալ որոշումը, որն է ճիշտ որոշումը, ինչ ենք բաց թողել մեր կյանքերի մեջ, ինչ քայլ ենք երել, որ նա երբեք պետք չէր անել, ու այդ պատճառով գուցե խնդիրներ են առաջացել, կամ ինչ քայլ էր անելու, որ քեզիք տաներ կողմնությանը մեջ։ Ու միշտ գիտես, այդ հարցերը նորա մենք որպես մարդիկ, ամեն մարդ, ես կարծում եմ, ինքը իր կյանքի մեջ այս հարցերը ունի։ Ամեն անգամ, երբ որ մենքը հարցնենք, մենք ինքներս մեզ հարցում կկատարենք, մենք սկսենք կտեսնել, որ կա մի կարևոր բան, որ նորա երբ որ մենք կբացահայտենք ու կհամարձակվենք այդ քայլը անելու, այդ ամենը մեզի տանի օրհնության մեջ։ Ու գիտեք, Աստվածաշունչը, երբ որ մենք կարդանք, կարծես Աստվածաշունչը ինքը լիքը օրհնության բանալիներում, ու մենք կարդանք այդ Աստվածաշունչը։ Իհարկե, կան մարդիկ, ովքեր կբացահայտեն այդ բանալիները, կան մարդիկ, ուղղակի Աստվածաշունչը կկարդան, 10 անգամ կարտացել են Աստվածաշունչը, 100 անգամ կարտացել են նոր գիտակարանը, բայց կարևորը թե դու ինչ բացահայտում ես անում Աստծո խոսքի մեջ, որովհետև այդ թաքնված կանձերը, որի մասին Եսայի աշկարային խոսա, այդ թաքնված կանձերը մեզ են պատկանում, ու այդ կանձերը Աստծո խոսքի մեջ են։ Գիտեք, շատ անգամ մարդկային մտածելակերպը ինքը հակված է հետևյալի վրա, հարստությունը կանձը այս երկրի վրա եղած այդ արժեքներն են, որոնց ուրա մարդիկ ավելի շատ ուշադրություն կդարձնեն կամ կգնահատեն, բայց իրական հարստությունն ու արժեքը, գիտեք որն է, իրական հարստությունն ու արժեքը մեր ընտանիքն է, մենք ենք մեկս մեկիս համար, ձեր երեխեքն են իրական հարստությունն ու արժեքը, որ Աստված ուղղակի շնորել է ամեն մեկիս, կանձել է, մեր ընտանիքը մեր համար կանձ է, մեր երեխեքը մեր համար կանձեր են, թորներ ունեցողների ճանը սկսեց շարժվել, ես հենց շատ չեմ ասկնադի դիճը, բայց շուտով, այսինքն գիտեք իրական հարստություն հենց այն է, ինչ Աստված տվել է մեզ, մեր ընտանիքը, մեր երեխեքը, մեր կինը, ամուսինը, իրական հարստությունը հենց այդ է։ Բայց նաև մենք կտեսնենք Աստծո խոսքի մեջ եղած հարստություններ, որոնք որ մեզի կուխորտեն դեպի այն օրհնությունը, որ նոր Աստված կուզենա։ Ես վերցրել եմ պատկամը սկսելու Ղուկաս ավետարան 5-րդ գլխից։ Հետաշկիրը Ղուկասի ավետարան 5-րդ գլխի մեջ մենք կբացահայտենք համարներ, որից մեկի վրա կուզենանք ավելի մենք կենտրոնանանք ու սկսենք կտեսնել, կարծես Հիսուսը ստեր մի անպատկան, մի անբանալի կփոխանցե մեզի, կներեք, մեր օրհնության մեջ շարժվելու համար։ Ղուկասի ավետարան 5-րդ գլուխ 57-րդ խոսքից նայեք։ Հիսուսը ինքը իր երկրային ծառայության մեջ էր, վստահ եմ ամենքդ գիտեք հրաշներ տեղի կունենար, ուսուցումներ, մարդիկ կբժշկվեն, ու հանկարծ 57-րդ գլխի մեջ մենք կարդանք հետևյալը, մեկը կմոտենա Հիսուսին, և եղավ, որ նրան գնալիս ճանապարհին մի մարդ նրանց ասաց, ես քո հետևից կգամ, որտեղ ոչ գնաս դեր։ Այս ազնվորությունը լսել էր Հիսուսի մասին, ու երբ որ Հիսուսը ճանապարհին էր, գուցե եթե կմտածեր, ինչ իրանելի է Հիսուսը այդ ճանապարհի մեջ իրան հանդգող, ու ինքը մոտեցավ Հիսուսին, լսել էր իր կատարած հրաշների համար գործերի մասին, ու մոտեցավ Հիսուսին, ու Հիսուսին ասաց, «Տեր, ուր որ գնաս, ես քո հետ եմ գալու»։ Մենք տեսնենք Հիսուսի պատասխանը։ Հիսուսն էլ նրան ասաց, «Աղվեսները բորջեր ունեն և երկնքի թռչունները գույներ, բայց մարդու որդին տեղ չունի, որ գլուխը տնեն»։ Գիտեք, հետաշկիրը Հիսուսի արձագանքը, Հիսուսը ինքը
չպատասխանեց արի կամ մի արի։ Հիսուսի ինքսավ ապեսները որջեր ունի, բայց մաշտի որջին, այսինքն Հիսուսի ինքը իր գլուխը տեղ չունի տվելու համար։ Ու գիտեք, սի կարծես թե մի անմարդարավերի պես էր, ու ես կընդադրեմ, որ այս ասնավորությունը այլևս չհետևեց Հիսուսին, քանի որ իր մասին ոչ մի տեղ գրված չէ, որ ինչ որ մեկը միացավ իրա։ Այսինքն մենք կտեսնենք Հիսուսի պատասխանը, մարդիկ շատ անգամ կմոտենան, մարդիկ կուզենան, մարդիկ փափագ ունին, բայց երբ որ մարդահրավերի առաջ են, իրանք սկսեն կմտածել այդ ամենը իրան շահերից կփխե թե չէ։ Քանիս է կուզեք հոգևոր կյանքի մեջ առաջ ընթաց ունենա։ Ավելի Աստծո հոգով լցվիք, ավելի հայտություններ ունենաք։ Ավելի իրականում Աստված օգնեց ձեզ, իրականում ուզում եք թե չէ։ Քանիս եք ուզում, վստահ եք որ ուզում եք։ Ձեզի մի կարևոր խորհուրդ տամ։ Հոգևոր կյանքի մեջ երբեք հուշահը չփնտրես։ Երբեք հուշահը չփնտրես։ Երբ որ հոգևոր կյանքի մեջ դու հուշահը սկսեցիք փնտրել, դու երբեք առաջընթաց չես ունենա։ Հոգևոր կյանքի մեջ մեր շահը Քրիստոս ինքն է, ու մենք ունենք մեր կյանքերի մեջ ու կմոտենանք իրան։ Հետո նոր մնացած ամեն բան սկսել կտեղի ունենա։ Այս դեպքի մեջ մենք կտեսնենք Հիսուսի պատասխանը։ Հիսուսը իրան ոչ մերժեց ու ոչ ընդունեց, բայց մենք կտեսնենք Հիսուսի պատասխանը հետևյալն էր. «Ես տեղ չունեմ գլուխս տվելու համար»։ Գիտեք, հետաշկիրը մի անգամ բոլորը հիշեցի մի հովի բազմավորություն ու մորա վստահ ենք Աստծո շնորհքով սկալի տարվա մեջ կունենանք մեր մեջ հյուր, երբ որ իրա հետ կհաղորդակցվենք, կզրուցենք ծառայության մասին, նվիրումի մասին, ինքը իր կյանքից մի օրինակ պահվեց։ Ինքը կսեի, երբ որ ես նոր էի աշխարհը, եկեղեցիկը հաճախի ու սիրտս լցված էր խանդավառությամբ ու կուզենայի Աստծուն ծառայել, կսեի գնացի իմ հովիս տուն։ Գնացի իր Աստծուն, նստա իր հետ զրուցեցի, ուսեցի հովիվ, ես որոշել եմ Աստծուն ծառայել։ Եսեք ուզեմ իրական մտնիմ ծառայության պես, հովական ծառայության մեջ, ուզենամ, որ ինձ օգնես այդ ամենի մեջ աջելու, սա կօգնեմ ես քեզ։ Ու առաջի քայլը գիտեք ինչ էր։ Ինձի խնդրեց սա կուկաս ու ձեր խոհանոց։ Ուսեք գնացի իրաց հետ իրա խոհանոցը, իրա խոհանոցը։ Սկսեց պահարանների դռները բացել, հետո սառնանի դռները ցույց տալ, որտեղ ոչինչ չկա, ոչինչ չկա։ Սա գիտեք ծառայությունը ինքը նվիրում կպահանջի։ Ես ոչինչ չունի նվիրում, անգամ ուտելու ոչինչ չունի, ուսի քո առաջի տասը։ Երբ որ դու ես տասը անցար, դու ծառայով կդառնաս։ Ու սկսես նայեցի, սկսել մի կողմից սրտացավություն բարձրացավ մեջս, ես սկսես սորվա էր տասը։ Ու հետ աշկիր է շարնակություն էլ հիշեցիք սե, ես երիտասար տղա էի, աշխատանք ունեինք, աշխատեի։ Սենդո որոշեցի աշխատավարձ ստանալ, մտեր կառնեմ իր Աստծուն տանին, որովհետև իր Աստծուն իրականում էլ բան չկար։ Սե սնունդ առա, բավականին լավ-լավ սնունդներ առա, առևտուր երեցի։ Սե մեքենաս վարելով գնում եմ դեպի իր Աստծուն, խախտում երեցի ու ոստիկանությունը կառնեցրեց։ Սե ինքան ոգևորված է։ Սե այդ քայլից որ ես դի կատարեմ իր համար, Աստծո ծառայի համար։ Սե ոստիկանությունը կառնեցրեց, սա ինչու համար խախտում էր այդպես։ Տեսեցի երևի մեկ ճում անուշադիր էի, նպատակ ունի, կուզենամ հասնեմ իմ հովիս տուն։ Սա ինչով։ Տեսեցի, հա, մեր եկեղեցու հովը իմ հովիս տուն, ես իր համար օշնություններ ունի, շտապեի դու համար խախտում էր այդպես։ Սա ոստիկանը աշկերը լցրեց, ու վարուշտական իրավունքը ստվավ ընձի, սա կնա։ Սա մինչև մի աշխատ է, ինչու համար տեսեց։ Գիտեք, մենք կտեսնենք իրականում այս օրինակը հիշեցի, գիտեք, կա մի անվիճակ, որի մեջ մենք իրականում պիտի կապվենք Աստծո առաջ, ու մեր որոշումը անխախտ կդառնա այն ժամանակ, երբ որ դու հուշահի չնայեցիր։ Ու հաջորդ օրինակի մեջ, երբ որ Հիսուս իր ծառայության մեջ, գիտեք, հետաշկիր ես կմտածեմ այս մարդիկ, ովքեր մոտեցել են Հիսուսին, տարբեր ժամանակներում են մոտեցել, բայց պատմությունը իրար հետ է շարադրված։ 59-րդ խոսքից մենք կարդում ենք, մի ուրիշն է ասած, մի ուրիշին է ասած, արդեն Հիսուսն է ասում, իմ հետևիցս եկ, և նա ասած, Տեր, հրաման տուր, որ գնամ առաջ իմ հայրը թաղել։ Հիսուսն է նրան ասած, թող մեռելները իրենց մեռելներին թաղեն, իսկ դու գնա Աստծո արկայությունը քարոզե։
Այս միս պատմության մեջ մենք կտեսնենք Հիսուսի կողմից հրավեր։ Գիտեք, Հիսուսը մեզ բոլորին հրավիրել է։ Հիսուսը մեզ բոլորին հրավիրել է։ Դու հրավիրված ես թե չէ։ Ես հրավիրված եմ։ Դու Փառք Աստծո մենք եկել ենք։ Փառք Աստծո մենք եկել ենք։ Բայց գիտեք ինչ որ բան տեղի կունենա։ Մենք կարող ենք ելնել հրավիրված, բայց ժամանակ առ ժամանակ մենք մերժենք մեր անձնական գործերի նայելով անմերց։ Այստեղ գիտեք Հիսուսի նպատակը ինչու՞ որա չէ, պետք չէ հորը թաղել, պետք չէ միշտ պատմության մեջ տնեցոնց հրաժեշտ տալ, բայց Հիսուսի ուսնաշ հետևյալը սորվեցնել իր աշակերտներին. Արդյոք ավելի շատ դու կնախընտրես քո անձնականը, թե չէ։ Արդյոք սիրտը պատրաստ է թակավորության համար, թե ավելի շատ պատրաստ է քո անձնականի համար։ Գիտեք, մենք ամեն մեկս կարծես, թե ամեն օր կառնած ենք ընտրության առաջ։ Դու կնախընտրես քո անձնականը, թե աստվածայինը կնախընտրես։ Գիտեք, աստվածայինը նախընտրելու մեջ կա մեր բոլոր անձնական օշտությունները, բայց մեր շարժառիտ աստվածայինը նախընտրելու է ճորը դերը։ Մենք աստծուն կուզենք, ուղղակի ընկերնի մեր կյանքերի մեջ, մենք ապրենք իրա հետ։ Գիտեք, հետաշկիր է Սողոմոնի ընտրությունը, հետաշկիր է, երբ որ Սողոմոն թագավորը ընտրության առաջ էր, ինքը ասաց՝ Տեր, ես իմաստություն կուզեմ, ոչ հարստություն, ոչ իմ թշնամիներից վրա հաղթություն, ոչ իմ տարածքից մեծանալը, Տեր, ես իմաստություն կուզեմ։ Այսինքն Սողոմոնը ուզեց այն ամենակարևորը, ուզեց Աստծո ներկայությունը իր կյանքի մեջ։ Ու գիտեք, մենք կտեսնենք Հիսուսի նպատակը այս օրինակի մեջ, այս պատմության մեջ, այս անձնավորության ճիշտ որոշում կայացնելն է։ Ու երբ որ մենք կառնած ենք որոշումների առաջ, որն է մեր կայացրած որոշումը, մի ուրիշն է ասած նրա, քո հետևից կգա, միայն թե առաջ հրաման տուր ինձ, որ իմ տանը բարով մնաս, ասեմ։ Հիսուսն է նրան ասած, դե կուզենամ ես խոսքի վրա ուշադրություն դարձնել, Հիսուսն է նրան ասած, ոչ ոք, որ ձեռքը մարճի վրա է դնում և հետևին է մտիկ անում, հարմար չէ Աստծո արդարության համար։ Մենք ավելի շատ կկենտրոնանանք այս խոսքի վրա ու կնայենք օրինակներ։ Հիսուսի պատասխանը հետևյալն էր. ոչ ոք, ով որ իր ձեռքը մարճի վրա կտնե ու հետ կնայե, հարմար չէ Աստծո թագավորության համար։ Արեք նայենք ինչ էր մահիճը, մահիճ չէ, մարճի։ Գիտեք, մահիճը մարճակալն էր, բայց երբ որ մենք կնայենք այս բառը, մարճի բառը, ինքը ես որոշակի բառաններից բաներ եմ դուրս գրել, ինքը կնշանակե հեշկելու կուտանի կոտ։ Առաջներում շատ է պատկերացրեցի ինչ է, մենք մի կսենք կուտան ինչ է, մենք մի կտեսնենք այն տեխնիկան, որոնց կհեշկե հողը։ Հեշկելու կուտանի կոչն էր այս մահիճը, ու Հիսուսը ինքը կսե, երբ որ դուք ձեռքը մարճի վրա կտնես, այսինքն այդ հեշկելու կուտանի կոպի վրա կտնես հողըդ հեշկելու համար, կու կյանքիդ ընտածքը հեշկելու համար, կու ընտածքիդ մեջ առաջանալու համար, հետ մի նայ, երբ որ հետ կնայես թագավորությանը հարմար չես։ Արեք նայենք ինչու համար պետք չէ հետ նայ։ Գիտեք, հետաշտիրը, երբ որ մենք էստանք են ժամանակները, որտեղ որ Հիսուսը կծառայեր, յուրաքանչյուր մարդ գիտեր, երբ որ իր ձեռքը այդ կուտանի կոպի վրա է, մարճի վրա է, ու ինքը հետ կնայ իր ագոսը, սկսե գծուն էր տա։ Այսինքն այն եզները, որոնք որ զորություն կգործադրեին այդ կուտանը քաշելու, ու իր ձեռքը այդ կուտանի կոտի վրա էր, մարճի վրա էր, երբ որ ինքը հետ կդառնաս, ամեն անգամ, երբ որ մարդ ինքը հետ կդառնա իր մարմնի հավասարակշռությունը, ծանրությունը կթեքվի ուրիշ ուղղությամբ, ու ինքը ստինքյան այն ագոսը, որ նրա ինքը կբացե, ինքը ծուխ կերնի։ Ու Հիսուսը ինքը այս օրինակով կուզենա մի անկարևոր բանի վրա շեշտադրություն կատարել, այն ինչ որ դու սկսել ես սենել ու քո ձեռքը դրել ես մարճի վրա, թող քո կյանքիդ ագոսը, քո օշնությանդ ագոսը, քո ապագայի ագոսը, քո գալիք տարվա օշնության ագոսը երբեք ծուխ չգնա։ Այսինքն մենք կտեսնենք, գիտեք, սրա մեջ ինչ որ ձևով կար մի հատուկ պատասխանատվություն, հատուկ կենտրոնացում կար, որպես իր ձեռքը նույն հավասարակշռությամբ, իր հայացքը, իր մարմնի դիրքը նույն կերպը մնար, մինչև որ ագոսը ինքը կհաներ, մինչև որ այդ կուտանի կոտը իր ձեռքի մեջ ճիշտ ագոս կհաներ։ Այսինքն գիտեք, ես կմտածեմ հին ժամանակներում
Սա նույնպես հատուկ մասնագիտություն է։ Պատկերացրեք ինձ քուտանի կոդ տան ձեր դեսից ինչ դուդեն է։ Այդ մարտի գիտեն ինչ դուդեն է։ Բայց գիտես կուզենամ ես խորհրդի մեջ մենք ավելի ավելի առաջ շարժվին, մենք կտեսնենք Հիսուսի խոսքը, Հիսուսն է նրան ասած. Ոչ ոք որ իր ձեռքը մարտի վրա է դնում եւ իր հետևին է նայում, հարմար չէ Աստծո թակավորության համար։ Գիտեք մենք կտեսնենք ծուր Ագոսը գուցե ինչ որ ցեղով ոչինչ այս տարի է ծուր եղավ, բայց մենք կտեսնենք հստակ խպատկան, հարմար չէ Աստծո թակավորության համար, ինչու համար, որովհետև ինքը իր նպատակից շեղվել է, ինքը իր նպատակից դուրս է եկել, այսինքն թակավորության համար, Աստծո գործի համար, օրհնության բանալին ունենալու համար հայացքը չպետք է կտրել այդ կոլտից, այդ մարտից փոխաբերական իմաստով, այն նպատակից, որի համար Տերը մեզի կանչել է։ Ու մենք պետք է կենտրոնացում ունենանք դեպի օրհնությունը, որի համար Տերը կանչել է։ Գիտեք, այդ կերպ ասած, մենք ամեն մեկս կարծես թե գուտան ունենք մեր ձեռքերի մեջ, ու մեր ձեռքերը գուտանի կոտի վրա է դրված, այդ մարտի վրա է դրված, ու մենք ինչ որ քորս կկատարենք այս երկրի վրա։ Ու որպեսի կկատարած այդ քորսը ելնի օրհնված ու ելնի արդյունավետ, Հիսուս ուղղակի միադորդնյալ բանալի առաջարկում երբեք հետ չնայես։ Գիտեք, հետ նայողներից մենք վստահ ենք, գրեթե բոլորս գիտենք Ղովտի կնոջը։ Գիտեք Ղովտիկին, իր անունն անգամ չգիտեմ Աստվածաշնչի մեջ գրված է թե չէ։ Ինչու համար, որովհետև ինքը հետ նայեց, ինքը ուղղակի հետ նայեց։ Անգամ երբ որ Աստծո հրեշտակները վերցրեց Ղովտին ու իր ընտանիքին, ու համեց Սոդոմ Գոմորից դուրս դրավ, որպես իրանք փախչին ու իրանց կյանքը փրկեն, ու ինքը գիտեր, ինը լավ գիտեր այն պատկանը, որը հրեշտակները տվել էին, ինը գիտեր, որ այդ անձնավորությունները հրեշտակները էին, քան որ հրաշք ու զորություն էր տեսել, այս մենք տեսնենք ինքը հետ նայեց, իր գործրաստանը նայեց, գուցե իր հարստությանը նայեց։ Գիտեք, ես պեմ եմ մտածել եք, օրինակի համար, ասենք հատկապես ֆիլմերի մեջ, ինչ շապիորն էր այդ մասի խոսացի, հատկապես ֆիլմերի մեջ մենք կտեսնենք, երբ որ մի անգամ ահավիշկ է, ոչ ամեն բան կթողա իր կյանքը փրկելու համար առաջ կշարժվի։ Այդ չի նայ իր հարստությանը, իր շքեղ բնակարանին, իր մեքենաներին, ինքը գիտե ահավիշկ է, ուղղակի ինքը փրկվի, ինքն ու իր ընտանիքը փրկվի, ինքը ոչնչի չի նայ։ Բայց մենք կտեսնենք Ղովտիկին այս վիճակի մեջ, ինքը հանգարց հետ նայեց, ու մենք գիտենք պատմությունը, հետ նայելու պատճառով ինքը աղել Աստծանը դարձավ, ինքը չկարողացավ իր ընտանիքի հետ առաջ շարժվել։ Գիտեք, իրականության մեջ Աստված մեր ամեն մեկիս կանչել է առաջ նայելու համար։ Գիտեք, մարդիկ, ովքեր այսօր Աստծո տան մեջ չեն, մարդիկ, ու մորակ, գիտես, որ մեր ժամանակ եղել են հավատքի կյանքի մեջ, բայց այսօր չկան, գիտես, իրանց կյանքի մեջ գրեթե մեծամասնությամբ այս պատճառն է եղել, իրանք հետ են նայել։ Գիտեք, հետ նայել է, գուցե մեկը մտածել է իր անձնական կյանքը, իր անձնական գործերը, ինքը ժամանակ չունի, ինքը դժվարություններ ունի, ինքը խնդիրներ ունի, ու ինքը ուղղակի որոշել է հետ նայել։ Անգամ չի էլ գիտակցել ինչ ձևի այդ ամենը իր մեջ տեղի ունեցել, բայց ինքը այն քերագույն նպատակից, իր հոգևոր կյանքի ագոսը այդ գուտանով փորելու ընթացքից ինքը ուղղակի ընկել է։ Բայց Հիսուսը ինքը հստակ ներկայացնել, ով որ իր ձեռքը մարտին կդնի։ Գիտեք, այդ նաև ավելի պատկերավոր, այսինքն ինչ որ գործ, երբ որ դու կձեռնարկես ու հետ կնայես, ինչ որ նպատակ, երբ որ դու ունես քո կյանքի մեջ, հոգևոր ընթացքի մեջ ու հետ կնայես, գիտեք, այս երկրի մարդիկ շատ ու շատ անգամ մենք կտեսնենք մարդու կյանքի մեջ երկմտությունը ու տատանվելը շատ է մեղքի պատճառով։ Գրեթե մարդիկ գրեթե միշտ կտատանվի։ Շատ անգամ մենք անդրինք մարդկանց, ովքեր ունի նպատակ, ունի որոշում, հաջորդ օրը կտեսնի, ունի նպատակ, ունի ուրիշ որոշում, միշտ օրը կտեսնի, ունի նպատակ, ունի մեկ ուրիշ որոշում։ Գիտեք, հետ աշկիրը ու գնայես, այս մարդը ինքը չի կողնորոշի որն է իր ընտածքը, ու ինքը ամեն անգամ իր ձեռքը այդ կոտի, այդ գուտանի կոտի վրա դնելով, ամեն անգամ կվերցնե, ու գուցե եթե գնայի ավելի մեծ գուտանի, ավելի մեծ կոտի, գնայի ավելի մեծ ընտածքի, հետո իր միտքը կփոխե, ու ամեն անգամ գսե ես կան երազանքներ ունեի ու ոչ մեկը չեղա։ Գիտեք, ավել լավ է դու ընտանուր արմամբ մի փոքր հողատարածք, օրհնությանը հողատարածքը հստակ ձևով
ձեռքը դեր կուտանի կոտին դրած բարես, քան թե միշտ երազես մեզ մեծ հողեր վարելու ու ոչինչ չանես։ Քան թե միշտ մտածես այս հողից են հողը, այս տարածքից են տարածքը, այս գործից են գործը, այս տեսիլքից են տեսիլքը, ու քո մոտը թեշտ չստացվի, դու վերջը չվարես այն օրհնության ճանապարհը, որ նորա Տերը ունի քեզի համար։ Արեք նայենք մեկ ուրիշ պատմություն, 3 թագավորած 15-րդ գլխի մեջ։ Մենք իրականում այս պատմության մեջ կտեսնենք մեկին, ում ձեռքը դրված էր այդ կուտանի վրա ու ինքը հող կվարեր։ Ու գիտեք, հետաշկիր է այս պատմության մեջ, երբ որ ինքը իր նպատակից, իր առօրյա կյանքը թողեց ու նվիրված հոգևոր ընտածքին, ինքը վճռական ձևով մինչև վերջ, քան որ ինքը գիտեք ինչ կնշանակեր ձեռքը մարջից հետ չքաշել, ինքը մինչև վերջ գնաց այդ նպատակի վրա։ Արեք նայենք 3 թագավորած 15-րդ գլուխ 15-րդ խոսքից։ Եղիսեի կյանքի պատմությունն է, ով որ դուրս եկավ քարայր, Աստծո հետ հանդիպում ունեցավ, Աստծո ձենը լսեց, բայց կուզենամ նայենք այն հատվածին, որի մեջ Եղիան կհանդիպի Եղիսեին ու Եղիսեի դիշքին։ Եղիան, երբ որ շարժվավ այդ Քորեբ Սարից ներքև իջավ, մենք ասում ենք հետևյալը, և այնտեղից գնաց և գտավ Սաֆատի որդի Եղիսեին, և նա վար է անում իր առաջին 12 լուրց ես, և ինքը 12-րդի հետ էր, և Եղիան անցավ նրա մոտով, և իր վերարկուն գցեց նրա վրա։ Գիտեք, մենք կտեսնենք Եղիսեն ինքը զբաղվածություն ուներ, Եղիսեն ինքը առօրյա ու կյանք ուներ, մենք ամեն մեկը սարյո ունինք առօրյա, ունինք կյանք, ունինք զբաղվածություն, եթե անգամ հավատի կյանքի մեջ է չենենք, մենք ունենք մեր աշխատանքը, մեր առօրյան, որը մեր ընտասկն էր ու մեր օրը լցված էր, ու Եղիսեն ինքը նույնպես այդ ամենը ուներ, ու Եղիսեն ինքը նկարագրել հետևյալ կեր, որ Եղիսեն ինքը իր բարի գործի հետ է, իր եսները իր առաջ էին, ու վստահաբար թե այստեղ չի հիշատակում, բայց իր ձեռքը այդ մարճի վրա էր, բայց հանկարծ ինքը կտեսնի մի ներքև ընկած պատմության։ Գիտեք, այս պատմությանը կուզենամ ես տեղը նորից կարդալ։ Եվ Եղիան անցավ նրա մոտով և իր վերարկուն գցեց նրա վրա։ Ինքը հանկարծ տեսավ մի հատ նոր լուրջ, մի հատ նոր օրհնություն, որ նորա եկավ իր կյանքի վրա։ Գիտեք, ստեղ մենք սկսենք հիշել Հիսուսի պատմած այն օրինակ, որ կսեր վաճառական անձնավորությունը մոգորատ հանգարժե քարեր կփնտրե, հանկարծ ինքը կգտնի լավագույնը, ու գնում է իր ողջ ունեցվածքը վաճառում է այս միակը և լավագույնը ունենալու համար։ Ու Եղիսեն ինքը այս պարագայի մեջ կարծես թե այդ վիճակի մեջ էր, հանկարծ մի հատ օծության պատմության, Եղիայի պատմությանը ընկավ իր վրա, ու ինքը ամեն բան թողեց, ինքը իր ձեռքը վերցրեց մարտի վրայից, ու մենք կտեսնենք իր նպատակների մեջ, իր կյանքի մեջ փոփոխություն տեղի ունեցավ։ Գիտեք, հետաշկիր է շատ-շատ քրիստոնյաներ, շատ-շատ մարդիկ, երբ որ ակաբաշխարենը կուկան հավատքի, իրանց կյանքի մեջ գրեթե ոչինչ չի փոխվում, իրանք շարունակեն իրանց նույն ընթացքով շարժվել առաջ, բայց գիտեք, իրականում Աստված փոփոխություն կուզե քո կյանքի մեջ, քո առօրյայի մեջ, քո մտքերի մեջ, ապաշխարությունը ինքը առաջնային ձևով կնշանակե մտածելակերպի մտքի փոփոխություն, սովորությունների փոփոխություն, հասկացողության փոփոխություն, բայց կան մարդիկ իրանց կյանքի մեջ այդ փոփոխությունը տեղի չի ունենա, բայց Աստված իր ներկայության ծածկոցը, Հիսուս իր պատմությանը տարածել է քո վրա, ինքը իր պատմությանը գցել է քո վրա, և այլևս էլ դու նույնը չես, ու դու ունիս կարիք ճիշտ որոշում կայացնելու, ոչ թե ապրելու այս սովորական ընթացքով, որի մեջ դու կայիր, այլ դու ունիս կարիք ճիշտ որոշում կայացնելու։ Ու շարունակության խոսքի մեջ մենք հանկարծ կտեսնենք, երբ որ Եղիան ինքը կորոշե հետևել Եղիսեին, և նա թողեց եզները և վազեց Եղիայի հետևից և ասաց, գիտեք, Եղիան ուղղակի իր պատմությանը գցե գնացել էր, գիտեք, արեք նայենք նույնը մեր կյանքի մեջ, մեզիք թվա թե Հիսուսը ինքը կանգնած մեզիք սպասել, մեզիք թվա թե երբ որ Աստծո ներկայությունը կգա մեր կյանքերի մեջ, այդ ներկայությունը կմնա, թե շարժվի, թե երբ պետք է որոշես, տարիներով ինքը կմնա, թե երբ պետք է որոշես, երբ պետք է որոշես քայլենել, գիտեք, մենք կտեսնենք Հիսուսին ուղղակի կանցնի իր պատմությանը գցելով,
Երյան ինքը չմնաց, Երյան գիտեք Սևերեն, գուցե վրեն ու ներքև ընկավ այդ պատմությանը ու Երյան շարունակեց իր ճանապարհը, բայց Երիսեն ինքը սկսեց դիտարկել այդ ամենի կարևորությունը, ու անկարծ Երիսեն հետևյալը սկսեց ինքը գվերցնել այդ պատմությանը ու կվազե Երյայի հետևից։ Եթե իրականում դու կուզենաս քո կյանքի մեջ նպատակամղված շարժվել առաջ օրհնություններ ունենալ, գիտեք Հիսուսը կանցնի։ Նա թին երկա, երկի բառերը հետևյալն է. Հիսուս քո կողքով անտարբեր չի անցնի։ Միշտ է երկը, Հիսուս քո կողքով անտարբեր չի անցնի։ Հիսուսը մեր կողքով անտարբեր չի անցնի, ու իր պատմությունը գցել է մեր վրա։ Բայց դու անտարբեր կմնաս, թե կվերցնես ու կվասես իր հետևից։ Մենք կտեսնենք Երիսեն վերցրեց պատմությունը ու վասեց Երիայի հետևից, ու անկարծ մենք կտեսնենք մոդեցավ Երիան, Երիանը ինքը չէ զարմացած։ Ես այս խոսքերից ելնելով կընդադրեմ, որ այս ամենը գուցե հրեական մի մեթոդ էր, որ նորա իրանք օգտագործեին ավելի վստահ եղնելու համար իրանց աշակերտների հարցում, որը նաև Հիսուս արեց, եւ նա թողեց եզները եւ վազեց Երյայի հետևից եւ ասաց. «Թող համբուրեմ հորս եւ մորս եւ հետո քեզ հետևեմ»։ Եվ նա ասաց նրան. «Գնա, ետ դարձիր, որովհետեւ ես քեզ ինչ արի»։ Մենք տեսնենք, գուցե մի մեթոդ էր, որպեսզի ավելի վստահ լինեի։ Երյան թե պատմության էր գցե, բայց գուցե գնա տղա ջան, գնա գործերի, գնա մնաս բարովեր, ես քեզ ինչ եմ ելել, գնա քո կյանքը, քո ընտանիքը։ Բայց գիտեք Երիսեն ուներ էլ իմաստությունը։ Երիսեն ինքը չի տա, որ ինքը գնաց իր հորնումորը մնաս բարովեր հետ, բայց ինքը հետ կդառնա, իր եսներից կվերցնե, իր գործիքներով կրակ կվառե, եսներից կզոհաբերի Աստծո առաջ գողության զոկը մատուցե ու կշարժվի Երիայի հետևից։ Գիտեք, հետաստիր է ինչ դիշք ունիք մենք։ Արդյոք դու պատրաստ ես մինչև մեզ առաջ շարժվել, մինչև ես մնալ քո նվիրմանը դեմ մագաշտակի վրա, որի համար Տերը քեզ կանչել է։ Գիտեք, երկրի վրա գնալով դժվարությունները, խնդիրները մեղքի պատճառով ավելի շատանում են։ Արդյոք քո նվիրումը դա ամեն անգամ դու կթարմացնես իր առաջ ուղղությամբ կանգնելու համար։ Արդյոք դու ունես վճռական որոշում, երբեք քո ձեռքը մարճի վրայից վեր չվերցնելու։ Ու գիտեք, ես հենց օրհնության ճանապարհը։ Գիտեք, ես գիշեր մի հատ խոսք կա, որ նոր առաջվա քրիստոնյաները շատ ցեին, մեկ ճյուղ հումոր կա այս խոսքի մեջ. «Հիսուս ջան, մեր օգնեմ դու սպասե, ես էստամ դեր գործելու»։ Ինչ որ մեկի հետ հարց ունի գործելու, ինչ որ մի մեղք ունի գործելու, ինչ որ մի առարկ, որը գիտե Աստծո առաջ հաջելի չէ, մեր օպեն դու սպասե, մեր օպեն, քիչ մնաց Հիսուսին սե, մեր օպեն սպասե, քիչ մնաց խաչի ճիշտն է ու չի դեմ ինչ էլ է»։ Դες մենք կտեսնենք այս երկրությունը, մենք կտեսնենք դատավոր պետությունը մաշտը, բայց նաև մենք կտեսնենք Աստծո խոսքը, Աստծո կանքն է, որպես մեր ձեռքը միշտ մարճի վրա մնա։ Դեք իրականում մենք կտեսնենք Երիան, Երիայի կյանքը, Երիսեի կյանքը։ Երիսեն ինքը միջև վեր գնաց, անգամ եթե մենք նասին նայենք 4-րդ թակավորած 3-րդ գլուխը, դեք հետ աշխիր ես կսկսեմ մտածել, լավ է մաշկարները, որոնք որ կմոդենան Երիսեին ու կսեն, Տերը քո տիրոջը քո գլխից այսօր վերցնելու է։ Իրանք ես չեն մտածի, իրանք էլ չտային նայեն ինչ տեղի կունենաց։ Գիտեք, հետ աշխիր է իրանք մաշկարների կնդեր էին, որ նորա Սամուել մաշկարեից սկսած այդ գնդերը կային ու Եղիան ինքը նույնպես այդ գնդի մեջ էր, այդ գնդերը կաշկը գործեր, իրանց հետ կհամագործակցեր, բայց կմոտենան Եղիսեին ու կսեն, «Տես, այսօր Տերը քո տիրոջը քեզանից վերցնելու է»։ Կսեն ու կասնեն, «Չեն մտածել նաև ինչ տեղի ունենա»։ Գիտեք, շատ անգամ այս նույն անտարբերությունը կա քրիստոնյաների կյանքի մեջ։ Մենք գիտենք, որ ինչոր բան տեղի ունենա, բայց երբեք չենք մտածել տեղի ունեցած լավագույնի աղմուկներում է։ Գիտեք, շատ անգամ ես հումորով կսեմ անկեղծ աղոթքի, բայց մեկ հետ հումորով կենեմ այդ աղոթքը, կսեմ, «Տեր, ես կուզենամ մերդի մաղթության աղմուկների մեջ»։ Ես չեմ ուզել դու ուղղակի անցնես իմ կողքովս մեջ չզգա։ Ես չեմ ուզենալ քո ներկայությունը տկա, ես տեղյակ չլինի։ Մաղթությունը կա, ես տեղյակ չլինի։ Ես կուզեմ այդ աղմուկության մեջ ընկնված եմ, այդ աշխության մեջ քեզի ծառայեմ, քո անունը բարձրացնեմ»։ Գիտեք, մի հատ աղաղակ է, մի հատ փապակ է, որ նա տարիներով կա իմ կյանքիս մեջ,
Ես կավատամ անպայման է դամենը տեղի է ունենալու, ու մինչև այսօր կշարժվինք Աստծո հետ, ինչու համար, որովհետև չենք ուզեինք Աստծի ու մեր խաբար չեղնի։ Գիտեք, շատ անգամ եկեղեցում է, սիրելի քրիստոնյա, հենց եկեղեցում է, Հիսուսը քո կողքով անցնում է, ու շատ անգամ դու տեղյակ չես, անցավ գնաց, դե անցավ գնաց։ Գիտեք, ամեն անգամ ես հետևյալը մտածեմ, եթե ես իմանամ, ես տեսնիմ, ես գամ, կամ հավատքով ընդունեմ, որ Հիսուս իմ կողքս է, ես իրան բաց չեմ թողա, ուղղակի բաց չեմ թողա, ես կկպնիմ իրան իրանից վերցնելու համար։ Գիտեք, շատ անգամ հավատքների ժամանակ ես կտեսնեմ Հիսուս Քրիստոսը։ Անցած կիրակիորվա մեր հաղորդության ժամանակ կխնդրեմ հիշեցնեք այդ անցած կիրակիորվա արդյունքները, նայեցեք, ես հաղորդության ժամանակ այնքան իրական էր, ես տեսա Հիսուսին, որ կանգնած էր այս ամբիոնի մոտ, ես երբոր տեսա այս օղակի հետ քաշվա, ես կուզենամ իր գործերը շարժվի, ես կուզենամ իրան բռնած մնա, չեմ ուզենա էլի կետ մեկ օրորիկը ներվա ու ես տեղյակ չեմի։ Գիտես իր որոշումը, ինչու համար, որովհետև չեմ ուզեմ ձեռքս մարդի վրայից վերցնեմ, բայց կուզենամ քեզ ասնեմ, երբև եղել, որ Աստված ներկա է, Հիսուսը ներկա է իր խոսքի համաձայն, բայց դու տեղյակ չես, դու քո առօրյայի մեջ ես, քո հոգսերը, քո խնդիրները, քո մտածումները, դու քո առօրյայի մեջ ես, դես էլ մեկ, որ ամեն անգամ բաց չի թողա իրանից օգտվելու հնարավորությունը, էղի մեկը, որ նա իր ձեռքը երբեք մարճիշ չի անե, որպես իր օգնության արգոսը ճիշտ ընթացքով առաջ շարժվի, ու սա այն հոգևոր բանալին նպատակամղված լինելը, մենք կտեսնենք եղիս են չթողել, եղյան դառնար սկսել, եղիս է, թող Տերնձի փանես է, ես գնալու եմ ես իր տեղը, եղիս են պատասխան ես, կենտանի է Տեր ու կենտանի ես դու, ես քեզ չեմ թողա, կենտանի է Տեր, ես քեզ չեմ թողա, ինքը այդ ճանապարհի մեջ կշարժվեր եղյայի հետևից, ինչու համար, որովհետև ինքը գիտեր այն պահը, որ նրա տեղի է ունենալու եղյայի ու Աստծո հանդիպումը, հափշտակությունը, ինչ որ մի առանձնահատուկ բան, որը տեղի է ունենալու, ինքը կմտածեր, ինքը ներկա լիներ դեռ։ Գիտեք, որևէ առանձնահատուկ բան, որ նորես քաղաքի ու այս երկրի մեջ տեղի է ունենալու, Հիսուսի անունով ես ներկա եմ բերվում, ինչու համար, որովհետև չեմ ուզել բացվողը, ուզենամ նաև քեզի կոչել։ Գիտես, ամեն մեկը ունի ձեր առօրյան, ձեր կյանքը, ձեր խնդիրները, բայց ունեցեք հատուկ նպատակ, ոչ մի հնարավորություն բաց չթողնելու, ոչ մի հնարավորություն բաց չթողնելու, ու մենք կտեսնենք Եղիսեն ինքը բաց չթողեց, երբ որ եղյան համբարձվավ երկնային կաղքերով ու ձիավորներով հանդերձ, իր պատմությանը մնաց Եղիսեին, այդ օծության պատմությանը մնաց Եղիսեին, ինչու համար, որովհետև ինքը իր ձեռքը մարճի վրայից երբեք չհանեց, ու կարևորը, որպես ամեն մեկը գիտակցենք, այն ինչ Աստված վստահել է մեզ, այն ինչ ակնկալիք, որ Աստված ունի քեզանից, ուղղակի մնա այդ սկզբունքի, այդ որոշման վրա, քո ձեռքը երբեք մարճի չհանելու։ Ուզենամ մեկ ուրիշ օրինակ նայենք, որի մեջ մենք կտեսնենք արդեն խոսքով տեղի ունեցող որոշում, որի վրա Եզրասը ինքը ուղղակի մնաց, Եզրասի կյանքից կուզենամ նայենք, Եզրասը ինքը տվիր էր, Իսրայել ժողովրդի գերության մեջ էր, բաբելոնացիները իրանց գերության էին տարել, արդեն 70 տարի շարունակ իրանք գերության մեջ էին, ու հանկարծ Տիրոս թագավորը հրաման կարծագե, որ ողջ Իսրայելը, որ ուզում է, թող վերադառնա Հրյաստան ու կառուցե Տիրոս տաճար ու կառուցե Երուսաղեմի պարիսները, ու Եզրասին որպես խորիմաստ, ճարդաշ, ամեն ուսմունքը ունեցող դպիրի ինքը կհանձնարե, թագավորը իրան կհանձնարե այդ ժողովրդին, որը կմիանա իրան հետ վերադարձնելու դեպի Երուսաղեմ։ Ու հանկարծ մենք Եզրասի կրկից, Եզրասի 8-րդ գլխի մեջ մենք կտեսնենք հետաշխին մի պատմություն, Եզրասը ինքը կնկարագրեր ճամփորդությունը, ու հետաշխիր մի արժեք կասներ, որ նրա կուզենամ ամեն մեկս վերցնենք, և ես այնտեղ Ահավայի գետի մոտ ծոմապահություն քարոզեցի մեր Աստծո առաջին խոնարհվելու համար, որ նրանից հաջող ճանապարհորդություն խնդրենք մեզ և մեր ընտանյաց և մեր բոլոր ստացվածքի համար, որովհետև ամաչում էին թագավորից, որ մեզ ճանապարհին
թշնամից օգնելու համար զոր եւ ծիավորներ ուզեն, որովհետեւ թակավորին ասել էին, թե մեր Աստծո ձեռքը բոլոր նրանց խնդրողների վրա է եւ բարության համար, իսկ նրա սորություն եւ բարություն այն ամենի վրա է, որ թողում են իրեն։ Գիտեք, ուզենամ որոշակի մեկնաբանեմ ես խոսքերը։ Եզրաս ինքը դուրս կուկա իր ընտանիքով, էլ իր մնացող ժողովրդի ընտանիքով, ամբողջ հարստությունով իրանց ունեցած, ու գիտեք նաև Աստծո տաճարի մեջ գտնվող ոսկիով ու արծաթով, որ նրա թագավորը կվերադարձնե իրանց, բավականին մեծ հարստությունով իրանք դուրս են գալիս սանապատի միջոցով դեպի Հրեաստան հասնելու, որ նոր իրականում վտանգավոր ճանապարհորդություն էր, Այդ ժամանակներում կային ավազակներ, որոնք որ ճանապարհի մեջ կհարձակվեին ու կհարստահարեին ճանապարհորդներին, իրանց ունեցած կստացվածքը կկողոպտեին իրանցից, բայց մենք կտեսնենք Եզրաս ինքը մեկ նպատակի վրա կգարվի, քանի որ ինքը ասել է, որ իմ Աստվածս կպաշտպանե մեզ, ինքը թագավորից զոր չի ուզում, իրենց իրան հավատքի քայլ էր, թեև իրան կաղոտեն, իրան ծոն կպահեն, իրանց վստահությունը առաստված կհայտնեն, թագավոր ինքը անգամ պատրաստ էր իրանց զորաբանակ տրամադրելու, որպեսզի իրանց պաշտպանեին, բայց Աստծո խոսքը ասում է հետևյալը, քանի որ ասել էի, որ մեր Աստծո ձեռքը մեր հետ կլինի, գիտեք, մենք կտեսնին, այս օրնակի մեջ ես կտեսնին, իր ձեռքը մարճի վրա էր, ինքը չհանեց, ինքը մնաց իր ասած խոսքի վրա, գիտեք, շատ անգամ մեր քրիստոնյաների կյանքի մեջ եղած խնդիրը ո՞ն է, ինչ որ միան որոշում, ինչ որ միան հոգևոր զգացողություն, հոգևոր վերաբրում, որ նորակ ունենան, կխոսան այդ մասին, հանկարծ հետ կգան, հանկարծ մտքերը կփոխեն, որոշումները փոխվեցին, որովհետև ինչ որ հանգամանքներ, ինչ որ բաներ ուրիշ ձևի սկսեցին դասավորվել, իրանք իրանց միտքը փոխեցին, գիտեք, Եզրասը ուներ պատճառ, ուներ հնարավորություն թագավորից զոր խնդրելու, բայց ինքը այդ բանը չերեց, գիտեք ինչու համար, որովհետև ինքը ասել էր, մեր Աստվածը կպաշտպանե մեզ. Գիտես, ամեն անգամ, երբ որ այս խոսքերը քո բերանից է դուրս գա, որ իմ Աստվածս կօգնե ինձ, իմ Աստվածս կբժշկե ինձ, իմ Աստվածս կպաշտպանե ինձ, երբ որ ամեն անգամ այս խոսքերը, այս վկայության խոսքը քո շուրթերից դուրս են գալիս, այլևս ուրիշ օգնություն մի փնտրե, ուղղակի ձեռքդ մարճի վրայից մի վերցրա, ձեռքդ մարճի վրայից մի վերցրա, մի հետ նայ, կենտրոնաց այդ նպատակի վրա, աղոտե, փնտրե Աստծո երեսը, ու Աստված ինքը ուղղակի օգնություն կբերե քո կյանքի մեջ, գիտեք, միամօրինակ, որ նորակ հիշեմ, մեկ քանի օրինակներ կան նման իմ կյանքիս մեջ, բայց միամօրինակ, որ նորակ կարելի ասել, անցած տարի այս ժամանակներում տեղի ունեցա, մենք գիտեք ամեն տարի կորոշենք նոր տարվա համար երեխեքի համար տոն կազմակերպենք, միջոցառում ենք, անցած տարի մենք գումար չունենք այդ գործերելու համար, բայց մենք արդեն որոշել ենք, ծառայողները ավակները կհիշեն, ու այդ աշխիրը մենք որոշել ենք, կնախապատրաստվենք, կմտածենք, ինչ որ կդենենք այդ գործը, կարծում ամսի 25-ին թե 24-ին ներեցինք մեր տոնական հանդեսը երեխեքի համար, մենք ամեն բան որոշել ենք, բայց գումար չունենք, բայց ես կշարունակեի աղոթել, վստահ եմ շատերը կշարունակեի աղոթել, բայց դեռ գումար չկար, արդեն օր ենք որոշենք, մտածենք ինչ ձևով դնենք, բայց դեռ գումար չկար, ու միամասնավորություն Աստծո ծավալների ծովորայել է մեր եկեղեցու մեջ որպես հյուր, ինքնցիկ զանգել ու քսե Աշոտ եղբայր, քո աղոթքի ձայնը լսեցին, Աստված սրբից դրել է, որ գումար բան, նայեմ, պեշեմ խանութի դիմաց կարնած էի մեկենայի մեջ, սեմ պարկ Աստծո, սա աղոտել է, չա կսեմ աղոտել է տիրոջից, գիտեք, հետո ստուր մեջ հետևյալը տեսնեմ, երբ որ դու ձեռքդ մարճի վրայից չես վերցնել, դու նպատակամրված կշարժվի սենողության, որ նոր Աստված կուզենա, որ դու այդ գործը ենես, Աստված միջոցներ ու հնարավորություններ կբացեն, գիտեք, այնքան հետաքրքիր, ես հետո կմտածեմ, Տեր Աստված, իմ աղոթքի ձայնին ինչ է լսել, բայց սկսեմ, չէ, ես կաղոտել, քո ձայնը լսեցի աղոթքին, ու Տերը ինձ իսկ գումար ու բարգեւորեցի համար, գիտեք, այսինքն մենք կտեսնենք, երբ որ քո ձեռքդ մարճի վրա դու կպահես, Աստված դռներ կբացեն,
այն քարերը, որոնք որ անգել են այդ ագոսը թույլ չտալու համար, որպես դու բացես ու առաջ շարժվիս, այդ քարերը կճեղքվին, այդ քարերը կփշրվին, ոչ մի բան չի կարողանա կառնեցնել, ինչու համար, որովհետև դու որոշել ես, ու այդ որոշում Աստծո կամքի մեջ է, ու դու հայտություն ունիս ու տերը դառնես դու բացես։ Գիտեք, բայց երբ որ մենք շատ անգամ երկու մտքի վրա կկաղնինք հենց էս են երկմտությունը, որի համար Հազմոկոս առաքյալը ինքը ասում է երկմիտ մարդը չկարծե, թե Աստծոց ինչ-որ բան է ստանալու։ Դու սրտիդ մեջ ունես որոշում, որ Տերը ամենակարող Աստված է ու կօգնի քեզ, քանիսի ունիք էս որոշ, մնացեք այդ որոշման վրա։ Ուրիշ դռների չնայես, մնա ուղղակի այդ որոշման վրա։ Տերը ինքը դռներ կբացե, եթե դու խոսացել ես, եթե դու հայտարարել ես։ Գիտեք, շատ ու շատ անգամ ես շատ կմտածեմ այս մասին, ինչու համար շատ քրիստոնյաների ընտանիքի անդամներ չեն աբաշխարել, կամ ուրիշները չեն աբաշխարել իրաց վկայության խոսքը, ոչ բոլոր դեպքերում, բայց գիտեք, շատ հաճախ մենք կտեսնենք հետևյալը. Մարդը այսօր կսե Աստված է իմ օգնությունը, եկուց քայլել է պարտքը փոխճարելու, որոշով փող վերցնելու։ Մարդը այսօր կսե Տերն է իմ բժիշկս, վաղի երկմտության մեջ նստած է, ինչ են են, ոչ բժշկին է շտա բուրջներանի։ Գիտեք, սիտիրալ եմ չի համար։ Եթե ձեռքը դրել ես մանչի վրա, եզրասը խոսացել էր, մեր Աստված կպաշտպանեմ ես, ու ինքը չվախեցավ, գուցե այսօրվա թվերով, եթե հաշվեն հարյուրավոր, գուցե միլիոն դոլարի ապրանք ու հարստություն կար իրանց մոտ, եթե ոչ ավել, բայց իրանք չվախեցան անապատը ճեղքել, որովհետև ինքը հայտարել էր, մեր Աստված կպաշտպանեմ ես։ Երբ որ այս հայտարարությունը կա, դու ձեռքը կխոսքիդ հիման վրա կտնես մարչի վրա, ես պետք է դու մնայի։ Գիտեք, անկան որոշումների մեջ, ինչ-որ բան տերը կտնես սրդիդ մեջ, ու դու կորոշես այդ գործերը, մեկին ավետարանել, մեկին օրհնել, մեկին քաջալել, մեկի համար ինչ-որ ծառայություն անել, քո անձնական կյանքիդ համար ինչ-որ բան անել, ու անկարծ մենք կտեսնենք, երկու իրեկոր որոշումը փոխեցիր։ Ես պետք չի եղել ծերեկում, ես պետք չի եղել նման բան։ Գիտեք, ամեն անգամ դու ձեռքդ կտնես մարչի վրա, այդ ագոսը, այդ օրհնությանը դակոսը բացելու, որպես ինտեղ սեր մգնի ու դու առատ բեր կունենաս, դու նորից ձեռքդ կվերցնես, դու կշարժվիս ուրիշ ուղղությամբ, գուցե կփնտրես ուրիշ կուտակ, ձեռքը կտնես, հետո հանդիպար խնդրի դժվարության ձեռքը նորից կվերցնես, կփնտրես մեկ ուրիշը, գուցե կուկաս այս առաջվանը կամ մեկ ուրիշը, ու գիտես քո կյանքը, քո ժամանակը կանցնի քո որոշումներդ փոխելու վրա, քո երկրային ժամանակը կանցնի քո որոշումներդ փոխելու վրա, բայց երբ որ դու կմնաս մեկ մտքի վրա, դու կհավատաս հրաշքի, դու չես նայի աշկերտների, ձեռքը մարչի վրա կնա, դրած կմնա, առանց հետ նայելու, առանց երկմտության, Աստծո սորությունը ճանապարհներ ու օրհնություններ կբացի քո համար։ Պարզե միտքս, ուզենամ ամեն մեկի քաջալել եմ հետևյալի մեջ, մեկ մտքի վրա է։ Անկամ գիտեք, շատ անգամ մենք մեր օրհնությունը բաց թողանք, մենք կզգանք, Աստված ինչ-որ նամ աշխատանքի մեզիկ առաջնորդել, մեր բանում սրտերովս չի ընդ մենք կթողանք, մեր բանում մենք չի ընդ մենք կհրաժարվինք, բայց երբ որ դու հոգուդ մեջ զգացել ես, որ այդ ամենը Աստծո կամքն է, շարունակի առաջ գնա, Տեր էլ ավելի մեծ օրհնություններ կբացի քո համար։ Եթե դու որոշել ես ինչ-որ մեկի համար ինչ-որ բան անես, շարունակի առաջ գնալ, Տեր ավելի մեծ օրհնություններ կբացի։ Գիտեք, այն ինչ աստվածային սկզբունք է, օրինակ ամենակարևորը հյուրասիրությունը, օգնելը, աղոթքի մեջ ելնելը, հնազանդության տիրոջը ծառայելը, Աստծո գործի համար ոչինչ չխնայելը, երբ որ դու կկանգնես այդ սկզբունքին, Աստված օգնության դռներ կբացի։ Ու գիտեք, իրականում մենք ամեն մեկս ունենք կարիք մեր ձեռքը եշպեկ մարճի վրայից չվերցնելու։ Գիտեք, դու ազատ ես, եշպեկ Տերը քո ձեռքը դեն մարճին չի կպցնել, չի կապել։ Դու եշպեկ ձեռքդ մարչի վրայից չվերցնես, ուղղակի կենտրոնացեն նպատակի վրա, որ Աստված դրել է քո սրտի մեջ, ու դու կբացես այն ագոսը, այն չրի ճանապարհը, այն սերմի ճանապարհը, որ նրա քո կյանքի մեջ օրհնություն կբերի։ Ուզենամ ամեն մեկի քաջալել, ուղղակի այս նպատակը ունելով կա ունենալով կապնել, եշպեկ երկմտությանը քո չտակ ձեր կյանքի մեջ,
Գիտեք, մենք տեսնիկ մարդկանց, մեկ եկեղեցու մեջ են, մեկ եկեղեցու մեջ չեն, մեկ կուկան, մեկ չեն կան, մեկ կաղոտեն, մեկ չեն աղոտեն, հետո իրանքը մտածեն, օգնություն իրաս կյանքի մեջ, ինչո համար, ինչոր բանեն չէ, գիտես ուղակի ձեռքդ մի շարունակաբար վերցրա այդ մարճի վրայից, ունեցի նպատակ հաստատական պահելու ձեռքդ, գիտեք ամենամեծ հաղթանակ, որ քրիստոնյան իրա կյանքի մեջ ունենալու է, գիտեք ո՞րն է, գիտեք ո՞րն է ամենամեծ հաղթանակը, դու քո անձիդ հանդեպ հաղթանակ ունենալը, դու ինքդ քեզի կարողանալ հնազանդեցնելը, սա ամենամեծ հաղթանակն է, որովհետև շատ անգամ մեր միջին ողբությունը չէ, ես ես չեմ ուզել, ես բանը իմ սրտովս չէ, ես պես կմտածեմ, ես չպիտի խոնարհվեմ, ու միշտ մեր անձնականը, միշտ մեր շահը, միշտ մեր նպատակները մենք առաջ կբերենք ու ամեն անգամ մեր ձեռքը մարճի վրայից վերցնելով։ Ու Եղիսեի համար անգամ հետաքրքիր է, ասել ու ինքը ասելու երրորդի հետ էր, ինքը ասելու երրորդի հետ էր, այսինքն ինքը այդ մարճի կողքին է, ինքը եզների հետ է, նկարագիրը շատ չի տա, բայց իրա ձեռքը գուցե մարճի վրա էր, գուցե եզի փոխարեն էր ինքը, գուցե ուղղակի այդ եզի կողքն էր, բայց ինքը առանձին չէր։ Այս օգնության բանալին, որ նոր այսօրվա պատկանի միջոցով վստահ են փոխանցեցի քեզի, ուզենամ քո կյանքի մեջ փոփոխություններ տա։ Գիտեք, անգամ տեսեք քեզ նամ օրինակ սեմ աղոտել, անգամ ձեր ամուսնական կյանքը օգնված ձեռնելու համար ձեր ձեռքը մարդից չուտի վերց։ Ես գրեթե 100%-ով, եթե չէ գոնե 95%-ով ավել կարող եմ ասել հետևյալը, ցանկացած ամուսնությունից հետո գրեթե յուրաքանչյուրի մտքեր կուկա, արդյոք ես ճիշտ եղեցի, արդյոք ես ճիշտ ուղղություն եղեցի, գիտեք 95%-ով մարդկանց կուկա ես մտքեր, բայց քո ձեռքը մարճի վրա է, շարունակի առաջ գնալ քո օգնությանը, շարունակի առաջ գնալ քորտիզանը մեջ։ Մեկ աշխատանքի կնդուր, աստծոք սիրեն աշխատանքը, որը ես դերն եմ, աստծոք ես եկեղեցին ես դիկա, աստծոք ամեն օր աղոթել ու աստծո երեսը փնտրել օգնություն կբերե, երբ որ ձեռքը կտնես մարջի, ուղակի առաջ շարժ, ուղակի առաջ շարժ, այդ ժամանակ դու կտեսնես աստծո զորությունը, որը մեր դեպքում ոչ թե եզների զորությունն է, ինչպես իրական հողագործության մեջ, այլ աստծո զորությունն է, որ նրա ճանապարհ կբացի մեր համար։ Արեք կարմիր ոտքի աղոթքի համար։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք հավիտենական Աստված, շնորհակալ ենք հավիտենական Աստված, մենք օգնում ենք հավիտենական Աստված, ես շնորհակալ եմ այն մարջի համար, այն գութանի կոթի համար, որի վրա իմ ձեռքը դրել ես, շնորհակալ եմ այն մարդի համար, որի վրա այս եկեղեցու ձեռքն ես դու դրել, եվ այդ նպատակն ես տվյալներու համար, մեկ անգամ եւս այսօր մենք որոշումով քո առաջ ենք, երբեք հետ չնայելու, երբեք հետ չնայելու, ավելի ավելի մնալու մեր ձեռքը այդ մարդի վրա և դեպի օգնություններ շարժվելու։ Տեր Իսուսի անունով, թող հեռանա քո ժողովրդից ամեն կասկածամտությունն ու երկմտությունը, թող ամեն մեկը կարողանա տեսնել, որ իր ձեռքը պահելու են նպատակի վրա, որի համար դու կառչել ես, որի համար դու կառչել ես, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Աստված, քո անունը Թողոսնյան, քո անունը Թողոսնյան, Սուրբ Հոգի լցրու քո տաճարը, լցրու քո տաճարը, լցրու քո տաճարը քո ներկայության յուղով, քո ներկայության յուղով, Տեր Իսուսի անունով, ամեն մի տաճարի մեջ թող Աստծո կրակը լինի, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, երբ քո ձեռքը դու վերցնում ես մարճի վրայից երկմտությունով, քո մարմին տաճարի մեջ եղած կրակը սկսում է թուլանալ, ո
հոգուկրակը, քո հոգուկրակը, քանիս տեք ուզում Աստծո հոգուկրակը ձեր կյանքերի մեջ, ասա Տեր, քո հոգուկրակը, քո հոգուկրակը թող որ փոխվի իմ մեջ, քո հոգուկրակը թող որ փոխվի իմ մեջ, քո հոգուկրակը թող որ փոխվի քո եկեղեցու մեջ, ամեն մեկիս կյանքի մեջ, թող որ փոխվի քո հոգուկրակը, եւ քո փառավոր ներկայությունը, քո փառավոր ներկայությունը թող առաջնորդի մեզ. Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ Տեր, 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 ես հոգուս մեզ զգում եմ, Տերը շատերի ձեռքերը տանում է դեպի այն մայիճը, այն մարճը, որի վրա ուզում է տեսնել, դեպի այն գութանի կոթը, որի վրա ուզում է տեսնել. Շնորհակալ եմ Տեր, ուղղակի համաձայնվի, դա է քո օրհնության ճանապարհը, դա գուցե աշխատանք է, գուցե ծառայություն է, գուցե քո աղոթքի կյանք և քո անազատությունն է Աստծո առաջ, բայց Աստված ուսում է, որպես դու քո ձեռք այդ մարճի վրայից չվերցնես. Շնորհակալ եմ Տեր, սիրելի հայր, ես համաձայն եմ, որպես իմ ձեռքը միշտ մնա այդ մարճի վրա, ես համաձայն եմ, որպես քո եկեղեցու ձեռքը, քո եկեղեցու ծառայողների ձեռքը, այ ժողովրդի ձեռքը մնա մարճի վրա, Հիսուսի անունով, և երբեք հետ չնայենք քո թագավորության արժանի լինելու համար, երբեք հետ չնայենք Տեր, այդ գնանք այն վերի նպատակների մեջ, որ դու տալիս ես, մենք ես ասում ենք այո և ամեն, այո և ամեն, շնորհակալ ենք հավիտենական Այր, շնորհակալ ենք հավիտենական Աստված, թող քո անունը ավելի ավելի բարձրանա մեր կյանքերի մեջ, և քո հոգու ներկայությունը թող ավելի ավելի հպվի մեզ Տեր, մենք ես ասում ենք այո և ամեն, այո և ամեն, այո և ամեն, մենք ես ասում ենք այո և ամեն, շնորհակալ եմ Հիսուս, թույլ տվեք, որ մեր ձեր ամեն մեկի միտքը Սուրբ Հոգի կառավարի, ոչ թե տարբեր ատելությունների ներքո դու սկսես տակամվել այս Սուրբ Հոգին հսկի քո մտքի վրա, Սուրբ Հոգին հսկի քո որոշումների վրա, քո կամքի վրա, շնորհակալ եմ սիրելի Սուրբ Հոգին, շնորհակալ ենք հավիտենական Աստված, մենք օրհնում և բարձրացնում ենք հավիտենական Աստված, մենք օրհնում և բարձրացնում ենք, դեք շատ կարևոր է իմանալ, երբ որ քո ձեռքը մարճի վրա է, այդ գութանը շարնակաբար շարժվում է առաջ, շարնակաբար շարժվում է առաջ, շնորհակալ եմ Տեր, Աստված ուզում է, որպես մենք ամեն մեկս մեր նպատակների մեջ, Աստծո տված նպատակների և երազանքների մեջ, շարնակ առաջ շարժվենք Տիրոջը ծառայելով, շարնակ առաջ շարժվենք նրան փառք բերելով, ոչ միայն մտածենք ինքներս մեր մասին, այլ մեր ձեռքը մարճի վրա պահենք նրա փառքի համար, շնորհակալ եմ հավիտենական Աստված, քո անուն